Պարոն Աճեմյան, արտակարգությունը եւս մեկ ամսով երկարաձգվեց։ Այս մասով իր դիտարկումներ ունեք։ Ընդդիմախոսները շարունակում են պնդել, որ արտակարգ դրության երկարաձգումը պարզապես Փաշինյանը այս կերպ փորձում է իր իշխանության ժամկետը երկարացնել, փորձում է կասեցնել փողոցային ակցիաները, փողոցի ակցիաները, պայքարը, հավաքները։ Ձեր դիտարկումը այս մասով։ Իմ անձնական դիտարկումը, անձնական։ Այո, կարող է, այդտեղ ոչ թե կարող է, այլ գա քաղաքականություն էլ գա, Փաշինյանը էլ օգտագործում է ընդդիմությանը ցույցեր եւ այլն փողոքներ դասեցնելու, առանց սակայն ոչ մեկ օգուտ մտալու ժողովրդին, օրինակի համար ընդրությունների ժամանակ կտեղեն գուսակցություններ, անհատները, բրոշուրներ կտանեն մարդկանց թերներին, ամեն մեկ բրոշուր 150-200 դրամանոց չէ, գունավոր, բարձր որակի, ոչ մեկը չբերեց ժողովրդի թրան, թիմակներ չբերեց այդպես։ Այսօր մի հատ պետություն ենք, որ նույնիսկ թիմակ չի ապահովել թիմակով ժողովրդին և պահանջում է, որ ժողովրդը թիմակ տնի, ոչ մի բանով ժողովրդին շունչ չեն դալիս, հարգերն են բարձրացնում, դուքանքներն են բարձրացնում, ոչ մի բրեյք չեն դալիս, ստոպ չեն դալիս ժողովուրդը իր բանկային վարգերը և այլն դասեցնելու ժամանակավոր։ Ես ամեն ինչ անում եմ, ես ինքս առողջապահությունից բժիշկ չեմ, այդքան չեմ հասկանալ, բայց մի տեղ եկել է այս կորոնավիրուսի արտակարգ, չեմ գիտեր ինչ, այս մայմունությունները երկարացնելով մի բան հստակ է, որ ժողովուրդը, ես որ միշտ լավ եմ ապրել, բայց չեմ ապրել, միլիոնադեր չեմ եղել, բայց մի տեղ եկել է, ես դժվար դացության եմ մատնվել, գործ չկա, փող չկա, շուտով հատ չի լինելու։ Փաշինյանը դրա մասին ինչ է մտածում, ո՞նց ժողովրդին գերակրել, որ ամեն ինչից ետել այսպես դա վիճակ, բա որ միադել լայնամասշտաբ պատերազմը սկսի։ Անհերադես իշխանություն ունեն, ովքեր ինչպես ուզում են, անում են, բայց այս ամեն ինչը վերջը չլի երեսա դուրս գալու, չէ՞, ինչքան կարելի է, ինչքան զսպես, հետո բայթումը ուժեղ գլնի, այս ժողովուրդը բայթելու է վերջը։ Կար նաև դիտարկում, որ արտակարգ դրությամբ փորձում են անցկացնել նախագծեր, օրենքներ, մասնավորապես այս շրջանում բավականին քննարկվեց, իհարկե դեռևս դրված է քննարկման հայ եկեղեցու պատմության առարկան ընդհանուր առկայացանկերից հանելու կամ էլ ընդհանուր պատմությանը միացնելու։ Սա որակեցին դիմախոսները, որակեցին հերթական քայլը առաքելական եկեղեցու նկատմամբ, դուք ինչպես եք վերաբերվում սրան։ Ինչպես են վերաբերվում, որ մեկն է, երկու տարի է, տարիներով, արդեն 15-20 տարի է, ասում են, կան ուժեր, որոնք ենթարկվում են մութ ուժերի, թշնամիներ են Հայաստանի ու հայացքի, տարիները այս մարդիկ իրենց գրանտներով, պերսեն ֆինանսավորվելով, երկիրը քայքայելու, երկիրը արևմուտքի գեղձոտ պարկերուն դանելու, մարդիկը վերջ այսօր այդ նույն մարդիկ հասան իշխանության, պիտի քայքայեն, պիտի ամեն ինչ փճացնեն, անում են մինչև երբ, վնաս ինչքան գտան, ինչքան ավերակներ գործեն, վերջը գերեվա, պարզ է, ունեն պատվեր, դրա համար էլ հասել են իշխանության և անում են, լեսնենք մինչև երբ։ Հայը մի հատ բնավորություն ունի, միշտ հետև գնացող է, բայց հենց մեջքը բադին գբավ, այլ չի նայի դիմացինը ով է, դպզգտ է դրան։ Հելեկեր հայը բարի խելոք, այսպես հետ կայլ անում, բայց որ հայի մեջքը բադին գբավ, էլ հետև գնալու դեղ չունի, այդ բոլոր սրիգաներուն գծամ է ու գտկե մի հատ։ Ինչպես եք այդ ամենը պատկերացնում, ընդդիմադիրների համախմբում պատկերացնում եք, թե ոչ այս դեպքում։ Գներեք, լավ չի ասացա։ Ընդդիմադիրների համախմբում, պարոն Աճեմյան, պատկերացնում եք։ Ընդդիմադիրների համախմբումը ո՞ր մեկն է։ Ժողովրդի մեծամասնությունը ընդդիմադիր է,
ու խելոք տեսակն է, փողոցայիններն չէ, այդ դեբիլոիդ, որ փողոցի ճամեսքից երկու տարի, մարդիկ լուրջ մարդիկ են, այդ մարդիկ մի քիչ ձանր շարժվող են իրանց դերից, բայց որ արդեն տանակը ոսկորին ասնի, այդ մարդիկ փողոցել են, իսկական հեղափոխությունը կդնան, թե ինչպես կլինի, իսկ այն ղեկավարը, ասել եմ ու գասեմ, այն ղեկավարը, այն հայտնի անձնավորությունը, որ ունի քաղաքական անցյալ, քիչ թե շատ զանրագշիր հարկանք եւ ընդունված է ժողովրդին կողմը, ով առաջինը դիչնի հրաբարակ ու ժողովրդին ղեկավարը գարաչնորդ է, նա դառնա Հայաստանի հաջորդ իմ նազիկը, հաջորդ ղեկավարը։ Տեսնում եք այսպիսի մարդու, դուք ունեք այսպիսի այդ տեսակ մարդիկ կա, մնում է, որ անցնեն կորզի։ Շնորհակալություն։